Ողջույն Factor TV Յուրա Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն է բարձ պարոն Սարգսյան ցեղասպանության հերթական տարելիցի օրը ձեր գնահատմամբ ինչպիսի մարտահրավերներով է մոտեցել Հայաստանի Հանրապետությունը հատկապես անվտանգային ընդամենը 7 ամիս առաջ էր Արցախի հայերի բռնի տեղանունությունը եւ այսօր մենք տեսնում ենք նաեւ Տավուշի Ղազախի սահմանում տեղի ունեցող այդ սահմանագծման աշխատանքներ որոնք ուղղակի ցուցում են մարդկանց դժգոհություններով, այ դուք ինչպես եք տեսնում այս իրավիճակը։ Կարճ նախաբան ասեմ, որ հայոց ցեղասպանությունը մեծ եղեռնի ոգեկոչման օրը, զոհերի հիշատակների օրը եւ ընդհանրապես տեղի ունեցածը իմ համար քննարկման թեմա չի, սակարկության թեմա չի, առավել եւս որ հարյուրամյակին հարայ առաքելական եկեղեցին սրբադասեց ամբողջական միլիոնուկես զոհերին, իսկ հայ առաքելական եկեղեցին սրբադասման շատ խիստ մեխանիզմներ ունի եւ մեր մոտ սրբերը շատ քիչ են, հազվադեպ է նման բան արվում, հետեւաբար որպես հայ քրիստոնյայի ես իմ համար քննարկման կամ սակարկման թեմա չի, բայց ես երբեք չեմ համարել որ հայոց ցեղասպանությունը պիտի լինի այն ցուցապաստարը, որով ես պիտի ներկայանամ աշխարհին։ Ես ասեմ, որ մենք այն ազգն ենք, որ մեզ թուրքերը միլիոն ու կես սպանեցին։ Անկեղծ ասեմ, ես ամաչում եմ դրանից, որ մեզ միլիոն ու կես սպանել են, որովհետև այդ տարիներին անգամ 200,000-անոց բանակը աշխարհակաղակական խնդիրեր լուծում։ Իսկ այդ միլիոն ու կեսի մեջ հանգիստ կարելի էր 200,000-անոց բանակ ստեղծել։ Իմ համար անընդունելի են ցեղասպանության վրա ինքնահաստատման, ինքնադրսևորման, դրոշներ վառելու, այդ օրը շոուների վերածելու, ծաղկեփսակներ հորինելու եւ այլ գործընթացները։ Մենք անընդհատ մտածել ենք, թե ով էր մեղավոր, որ տեղի ունեցավ այդ ցեղասպանությունը, մեղադրել ենք թուրքերին, քրդերին, ռուսներին, ֆրանսիական ու անգլիական նավերին, անգամ ասել ենք, ուր է իր աստված, երբ կործանում էին մի վեր ժողովուրդ, բայց մենք չենք ասել։ Իսկ մենք ինչ պիտի անեինք, որ այդ ցեղասպանությունը տեղի չունեցար, մենք ինչով էինք մեղավոր։ Արդյոք մենք որպես հանրություն շաբաթ տիրակի օրերը պատարակի գնալուց, մոմի գումար տալուց ու բարեգործության փող տալուց մտածել ենք երկրի պետության, պետականության մասին։ Արդյոք մենք բարձրաձայնել ենք այն արդարությունները, ինչ անարդարությունները, որոնք այդ ժամանակ տեղի են ունեցել մեր պետության ներսում։ Արդյոք մենք մեր ներքին եսը, մեր բարեկեցությունը ավելին չենք դասել, քան համընդհանուր անվտանգությունը։ Կոռուպցիան էլի դեպքը։ Կոռուպցիան էլ անվտանգությանը սպառնացող խնդիր է, որը մենք խնդիր չենք համարել։ Մենք չենք նայում, թե ասենք Անդրանիկ Զորավար, Գարեգին Նժդեև, Ազգեն Սարգսյան, այս անհատները ինչի այդ դժբախտ վերջաբանն ունեցան։ Ինչի՞։ Այս խնդիրը ում էին իրենք խանգարում, ով էր դրա շահառուն, ով էր հանձնում այդ մարդկանց, ինչի համար էր հանձնում այդ մարդկանց, այդ պաշտոնի համար էր, որևէ մեկին ծառայելու, թե երկրի ու պետության համար էր։ Արդյոք մենք հետամուտ եղանք այս ամեն ինչը հասկանալու, թե չհասկանալու մեջ։ Այս հետևությունների ու եղեռնից դասեր անելու համատեքստում է, որ մենք պիտի գնահատենք այսօրվա մեր իրավիճակը, որ մենք հայի հետին խելքով չլինենք, որ մենք ամեն քայլեր, որոնց հակադարձելու հնարավորությունը մենք ունենք, որ 21-րդ դարում նորից չունենանք տեղահանված ժողովուրդ։ Իսկ որպեսզի չունենայինք այդ տեղահանված ժողովուրդը, բազմաթիվ անգամներ ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրեր ու եղբայրներ ջան, ձեր օրինակը թող լինի Կոսովոն, ոչ թե Աբխազիան, Օսեթիան, Դոնբասն ու Լուգանսկը։ Դուք ճանաչեք Կոսովոյի անկախությունը։ Ասում ենք Լեռնային Ղարաբաղի մեր քույրեր ու եղբայրներ ջան, դիմեք ՄԱԿ-ի ցեղասպանության եւ էթիկ զտման հանձնաժողովին, պահանջեք, որ այնտեղից հանձնախումբ գա ձեր մոտ,
մոնիտորինգ անելու համար, ասում ենք, լավ, Ադրբեջանը չի համաձայնվում ձեր բացարձակ անկախության տարբերակին, աշխարհն այլ օրինակներ ունի, Մակաոյի, Թայվանի, Հոնկոնգի օրինակը, մի պետություն երկու համակարգ տարբերակով, ախես տարբերակվելը ոչ միայն առանձին Արցախի բոլոր ղեկավարներին ասվել է, այլև բարձրաձայնվել է մամուլով, հրապարակային, Հայաստանի Հանրապետության իշխանություններին է ասվել, արել ենք, չենք արել, ինչի չենք արել, այսօր ասենք նույն Հայաստան խմբակցության անդամ եւ իմ կողմից շատ հարգված նախկին վարչապետ, փոխվարչապետը ելույթ է ունենում եւ կոչ է անում ԵՄ-ում Կոսովոյի օրինակով նաեւ վերաբերվել։ Բայց ժամանակ ես որ ասում էի, այն ժամանակ որ ընդդիմություն էի, դուք թքած ունեիք այդ Կոսովոյի օրինակի վրա, դուք 5000-ով ժողովրդի քվեի կեղծում, այդ հոգևոր հայրերն էլ, որ հիմի սուրբ են ձևանում, աթոռների վրա են քնում, չենին ասում, ժողովուրդ, ձեր հոգին ինչ եք ծախում 5000 դրամով, այդ ազգակործանություն է, այդ ինքնասպանություն է, ոնց կարելի է սեփական ժողովրդին այնքան ատել, որ այդ սեփական ժողովրդի քվեն 5000 դրամով առնել, ոնց կարելի է սեփական ժողովրդին այնքան ատել, որ սեփական ժողովրդի ուսանողի 2000 դրամ տալ, ասել արի հանրահավաքի, ոնց կարելի է Եղեռնի հիշատակի օրը վերածել միտինգի իշխանությունների դեմ, այս անթույլատրելի բաներ են, այդ արել է նախկին իշխանությունը, արել է այսօրվա իշխանությունը, փողոցներ է փակել, ուսանողների է ներգրավել, ես այդ քննադատել եմ այն ժամանակ էլ, հիմի էլ քննադատում եմ, ու ես այդ իրավունքն ունեմ, որտեղ թե նրանք, թե այսօրվաների ինձ այն ժամանակ քննադատում էին դրա համար, իմ համար զարմանալի է, տեսեք, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ժամանակին հարցեր բարձրացրել ցեղասպանության առումով, հայ-թուրքական հանձնաժողովի, ֆուտբոլային դիվանագիտության։ Այն ժամանակ, եթե հիշում եք, Սերժ Սարգսյանի վրա Փարիզում ձվեր էին նետում եւ Նոկիա հեռախոսներ, ովքեր դաշնակները։ Հիսով իրանք միասին միտինգ են անում։ Սերժ Սարգսյան, որ հասկացել էր, որ հարևանի հետ, Թուրքիայի հետ առանց Ռուսաստանի փոխհարաբերություններ է ունենալ պետք։ Այսօր կարդում եմ ցեղասպանության մասով իր ասած խոսք ու զարմանում եմ։ Այս նույն Սերժ Սարգսյանն է, թե տարբեր մարդիկ են։ Թե ժամանակ ճիշտ չէր հասկացել, թե ժամանակ խորհրդատուն էր լավը, այսօրվա խորհրդատուն վատն է։ Իսկ ես կարծում եմ, որ այսօր ներքին չարությունն է, այն ժամանակ ավելի ստապ էր։ Այս ներքին չարությունն է, եզրափակելով խոսքս ասեմ, որ մեզ վերել է Եղեռնի 15 թվին, ուս ներքին չարությունն է, որ կարող է մեզ բերի նոր կորուստների, ու սրա դեմ է, որ ես պայքարում եմ, ես երբեք իշխանություն չեմ ուզել, պաշտոնյա դառնալ չեմ ուզել, այդ չի իմ ձգտումը, բայց ես ուզում եմ, որ ես երկիրը երկիր դառնա, ուզում եմ, որ այդ ներքին չարությունը լինի ինդիմադիր, թե իշխանավոր, բայղուշությունը, որ հեսա պրծնելու ենք, հեսա վերջանալու ենք, հեսա Հայաստան չի լինելու, որովհետև ես չեմ այդ իշխանավորը, որովհետև ես խելոք եմ, մնացածները տգետ։ Ընդհանրապես նման բառապաշարով բնութագրում են մարդիկ, ովքեր էությամբ այդպեսին էլ կան, որովհետև մարդը նախ որևէ մեկին վիրավորելուց ինքն իրեն է վիրավորում։ Սերժ Սարգսյանից խոսեցիք, Փաշնյանի կառավարությանն է մեղադրում, որ նրանք դարձել են Թուրքիայի եւ Ադրբեջանի կամակատարը, պատերազմի սպառնալիքի ներքո Արցախ ապօրինաբար ճանաչեցին Ադրբեջանի մաս, հիմա էլ ցեղասպանության հարցն են մոռացության մատնում, պայքարը պատմական արդարության, սեփական իրավունքների վերականգնման համար որակում են որպես սպառնալիք, դա կարող է սպառնալիք լինել միայն աթորի կորցյան, բայց ոչ երբեք պետության, այդ նաև պարոն Քոչարյանի, Անդրանիկ Քոչարյանի հայտարարության ֆոնի ներքո Սերժ Սարգսյանի այս քննադատությունը իրական չի թվում։ Նախ ասեմ, որ լավ են անում, որ քննադատում են, այդ իրենց իրավունքն է, ընդդիմության գործը քննադատելն է։ Քննադատեցին պրծան, ի՞նչ են առաջարկում Թուրքիայի հետ, ի՞նչ անենք։ Պատերազմ հայտարարենք Ստամբուլ Արիանցով անենք, դրոշները վառենք, ջահերով երթանենք, հետո ի՞նչ անենք, ի՞նչ առաջարկում։ Ժամանակին ասում եմ, ինքը ֆուտբոլային դիվանագիտություն սկսեց ու խնդիր դրեց Թուրքիայի հետ հարաբերությունները լավացնելու։ Այդ գերբարդ խնդիր է։ Ստացվեց, ինչի չստացվեց։ Եթե հիշում եք, այն ժամանակ ես առաջարկում էի, որ ազգային ժողովը անկախ նրանից,
Համաձայն եմ դրա հետ, թե համաձայն չեմ դրա հետ, եթե մենք ստորագրել ենք այդ փաստաթուղթը, պիտի վավերացնի։ 10-ից ավել հարցազրույց ունեմ, ով ուզում է Ղարաբաղցել ստուգել։ Ու կարող են նայել այն ժամանակ այդ հարցազրույցների տակ ովքեր էին գրում ու ինչեր էին գրում, թե սորվա իշխանություններից, թե նախկին իշխանություններից։ Ու այսօր ինչ են ասում, իրենք ինչ են առաջարկում։ Այսօրվա իշխանությունները նույն կերպ փորձում է հարևանների հետ հարաբերություններ ստեղծել առանց Ռուսաստանի եւ դրանում իրեն աջակցում է Արևմուտքը, այնպես ինչպես Սերժ Սարգսյանի ժամանակ էր աջակցում նաեւ Արևմուտքը եւ դրա համար այդ հանդիպումը Ժնևում էր Շվեյցարիայում։ Ու դրան դեմ է Ռուսաստանը։ Այսօր էլ է այդպես, այն ժամանակ էլ է այդպես։ Հետևություն անում է հանրապետական կուսակցությունը, որի կազմավորողներից մեկն էլ իմ եղբայրն է եղել, որի վարչապետը ես եմ եղել։ Ես շատ ափսոսում եմ, որ հանրապետական կուսակցությունը, ով նման լիդերներ է ունեցել իր կենսագրության մեջ, այսօր Սերժ Սարգսյանից հետո չունի իրավահաջորդ։ Չկա մարդ, ով լուծում ու տեսակետ է ասում, բողոքում եք իշխանություններից, քննադատում եք, լավ եք անում։ Իմիջիալս ասում եմ, այդ քննադատությունն էլ պրոֆեսիոնալ չեն անում։ Ու իրենց հետևությունը մեկն է, փոխվի այս իշխանությունը, այլևս Ալիևը Տաուշի գյուղեր չի ուզի, ասի եկեք սահմանազատումը սկսենք Ջերմուկից կամ Սև լճից, որ ես այնտեղից դուրս գամ։ Մանավանդ որ դուք եք եկել, հա, Նիկոլն էլ ազգայնական վատն է, դրա համար սկսենք այնտեղից, որտեղ իրեն չեն վստահում, ձեզ են վստահում։ Որն է իրենց առաջարկը։ Սերժ Սարգսյանը երեք մի բան ասեց, ասեց ես առաջարկություն ունեմ, ես գիտեմ ինչ ասել, ինչ անել, բայց քանի ես հրապարակի մարդիկ չեն հավաքվել ու չեն ասել, որ առաջնորդը Սերժ Սարգսյանն է, ես էլ չեմ ասի։ Էս է ընդհանուր առմամբ իր ասածը, ու իմ նախաբանի խոսքի ամբողջ բովանդակությունն էլ սրանում է, որ թե ընդդիմության մեջ լինի խորհրդարանական, արտախորհրդարանական, թե խորհրդարանական ուժերի մեջ լիդերները իրենց պատկերացնում են միայն այդ ենթատեքստում, իրենք ամենախելոքն են, ու եթե իրենք չեն իշխանություն, իրենք լուծումները չեն ասի, կամ էլ այն լուծումները, որոնք իրենք ասում են, այդ աշխարհի վերջի ճշմարտությունն է։ Եկեք տեսնենք Հայաստանի իշխանություններին ուղղվող քննադատությունը նույն այս Տավուշի եւ Ղազախի հատվածում տեղի ունեցողի վերաբերյալ, այդ տեսեք, միամիտ չեն այն սպասումն այդ թվում իշխանությունից եղած, որ այ եթե այս ցավոտ լուծումներին գնանք, իսկ որ պրոցեսը ցավոտ է հատկապես տեղի բնակիչների համար, դա ակնհայտ է, որովհետև անվտանգային միջավայրը փոխվում, մարդիկ հարցեր ունեն, երաշխիքներ են ուզում եւ այլն, պայմանագիր կնքելու պահը կմոտենա։ Տեսեք, ինչու է այս հարցը առաջանում։ Ընդհանրապես մի օր առաջ Մոսկվայից վերադառնալուց հետո Պուտինի հետ հանդիպումից Իլհամ Ալիևը հայտարարեց նախապայմանների մասին, որոնք կատարելու դեպքում Հայաստանը կունենա պայմանագիր, պարտավոր է Ռուսաստանի վերահսկողության միջանցք տալ, ասում է Ալիևը, փոխել սահմանադրություն, Արարատ լեռը այլևս չօգտագործել, խորհրդանիշ։ Այս հարցը հետևյալի մեջ է. արդյոք Հայաստանի իշխանություն չի սխալվում գնալով այս ցավոտ լուծումներին, 2.5 գյուղ տալով, ինչպես իրենք են ասում, բայց ստանալով անվտանգության երաշխիքների, այսպես ասենք, որոշակի պայման, որոնք այդքան էլ վստահ չենք, որ լինելու են պարուսակցիան։ Այսինքն մենք վստահ ենք, որ Ադրբեջանը այս լուծումներից հետո այսպես պատերազմական հռետորաբանությամբ առաջ չի գնում։ Եթե մենք մտածում ենք, որ Իլհամ Ալիևը ամենակարող է եւ ինչ ասում է անելու է եւ կարողանալու է անել, այդ դեպքում ձեր մոտեցման կողմնակիցը կարող եմ լինել, բայց այս ռիսկերը նվազեցում իրոք լինելու։ Իլհամ Ալիևը բազմաթիվ այլ բաներ էլ է խոսել, երկաթե բրուցկի ուժով միջանցքը բացելու եւ այլնի, ու դրանք չի կարողացել անել ու դրանցից հրաժարվել է։ Նույնը նաև ինքը մոտավորապես մի ամիս առաջ ասում էր Տաուշի գյուղերի մասով, 4 գյուղերի մասով, եւ անգամ ժամկետ էր դրել, որ այդ ժամկետների մեջ եթե Հայաստանը դուրս չգա, իր զորքերը չանի այդ տարածքից, ինքը ուժով մտնելու է։ Որից հետո Իլհամ Ալիևի իշխանությունը ներկայացրած պաշտոնատար անձը ստորագրեց մի փաստաթղթի տակ, որը տվյալ գործընթացը տեղավորեց սահմանազատման եզրույթի մեջ եւ ստիպաց եղավ այնտեղ նշել Ալմատայի
1991 թվականի որոշումը իշնել ողջ ունեց ամբողջ աշխարհը։ Այսինքն Իլհամ Ալիևը իր ասացից հետ քայլ արեց, իհարկե արեց։ Հիմա եթե այս պրոցեսը չլիներ կամ ովքեր դեմ են այս պրոցեսին, բացի տեղի բնակիչներից, որոնց մի մասը իսկապես հասկանում է, նրանք էս ամեն ինչ լսել են եւ ընդ էլ էլ բաժանված են երկու մասի, այդ ձեզ վստահաբար եմ ասում, իհարկե մեծամասնությունը մի քիչ ավելի այլ հենքի վրա է, որովհետեւ ռուսական ազդեցությունը մի քիչ շատ է այդտեղ։ Բայց ես այս գործընթացի այլ ընտրանքը տեսնում եմ պատերազմը, ընդ որում ոչ միայն Տավուշում, այլ Հայաստանի Հանրապետության սահմանների մի քանի տեղերում, կարող եմ ուղիղել ասել, թե որ ուղությունների վրա է Ադրբեջանը նախապատրաստական աշխատանքներ արել, չնայած առանց բարձրաձայնելու բոլորը գիտեն, որ այդ Վարդենիսի ուղությունն է։ Պատերազմական հարցակում։ Ընդհանրապես, եթե ինչ-որ բան լինի, նաև այդ ուղությունից է արված սկսելու։ Որի հետևանքը լինելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստը, միութենականացումը կամ թաթարստանացումը եւ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխելը։ Ինչի արդյունքում է Իլհամ Ալիևը կարող է ստանալ այդ ամեն ինչ։ Եվ Իլհամ Ալիևն ու Ռուսաստանը անում են ամեն ինչ, որ հասնեն դրան։ Իսկ այն մարդիկ, ովքեր ասում են, որ ովքեր փորձում են ինչ որ տարբերակով հուսալի թե անհուսալի այդ ամեն ինչը բերել ինչ որ փաստաթղթի շուրջ, ինչ որ հանձնաժողովի շուրջ, ինչ որ ստորագրության տակ, այդ մարդիկ դառնում են ոչ պոպուլյար, դառնում են որևէ երաշխիք չունեցող քայլեր անող։ Այդ տեսակետասողները հաշվի չեն առնում, որ Ադրբեջանին ու Ռուսաստանին որոշակի տրամաբանական դաշտ բերելու համար որոշակի քայլերի մեջ նաև փոխզիջումների գնալ է պետք, որովհետև միայն մեր ուժերը չի բավարարում, մեր գործընկերների ճնշումների արդյունքում էլ կարողանում ենք մի կերպ հասնել նրան, ինչը թուղթ ու ստորագրության է բերում։ Հետևաբար եզրափակելով խոսքս ասեմ, որ Տավուշում տեղի ունեցող գործընթացների այլ ընտրանքը պատերազմն է։ Ինչքանով է այդ գործընթացները մեզ հեռու պահում պատերազմից, ցույց կտա ժամանակը։ Բայց որ այդ գործընթացները չլինելու դեպքում միանշանակ այդ խնդիրները զենքով, հրետանով ու զոհերով լինելու, սրանում կասկած չկա։ Պարոն Սարգսյան, իշխանությունների քննադատն է, որ թերահավատորեն են մոտենում այսօրվա պրոցեսին, ասում են, այսպես թե այնպես Ադրբեջանը ռազմական հարձակում է իրականացնելու, եւ նրանք արկածախնդրություն են որակում իրենց գնահատմամբ առաջնագծի փլուզումը, նկատի ունենալով այդ 2.5 կամ 4, չգիտեմ, գյուղերի հանձնումը եւ հայկական դիրքերի հետ գալը, ասում եմ, մեկ է հարցակվելու է, եթե հարցակվելու է, մենք ինչու ենք մեր դիրքերը ի սկզբանե վատացնում։ Ուրեմն ավելի լավ է այդ հարցակումը, այսպես ասենք, դիմավորել ավելի լավ դիրքերում, իսկ որ մենք Տավուշում ավելի լավ դիրքեր ունենք, դա էլ ակնհայտ է։ Այսինքն, նաև տեսեք, Ալիևը իդեպ այս թեզը սնուցում է ինչպես գալով Մոսկվայից Պուտինի հետ հանդիպումից Բաքու, պայմանները դնում, Հայաստանը կստանա պայմանագիր, եթե ռուսական վերահսկողության միջանցք կտա, եթե Արարատ լեռից հրաժարվեն որպես խորհրդանիշ, սահմանադրություն փոխեն, եւ իշխանության քննադատներն ասում են, ահա տեսեք, մարդը խաղաղության չի գնալու, նա նպատակ չունի խաղաղության։ Նախ ասեմ, որ ես բայգուշություններ շատ եմ լսել, համապատասխան տեսակետասողներին հիշեցնեմ, որ ես Արտաշես Գեղամյան, Արթուր Բաղդասարյան, Արամ Կարապետյան, Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան, ես ամեն ինչ տեսել եմ, անցել եմ, ինձ նման բաներով չեն զարմացնի, ճոռոմաբանությունը իմ համար ականջահաճո չէ, մեղմ ասած, այսպես, որ մարդկային որոշակի տեսակ կա, որ ցանկացած լու ուխտ է դարձնում, դավա է դարձնում, ժողովրդի խոսքով, ես կա ընդհանրապես Զենովոհանի կերպարը մեր էպոսում էլ գոյություն ունի, գոյություն ունեցել է Զենովոհանի, Ծրանվերգոյի եւ այլնի, ովքեր փորձել են հերոս ձևանալ, որ հեսա կգնան սահմանը կպահեն, պետքա ոտքի կանգնել, մեկ էլ մյուս, մեկա պատերազմ լինելու է,
եւ այլը եւ այլը 2020 թվականից հետո ես գրեթե բոլոր հարցազրույցներում ասում եմ որ լայնամասշտաբ պատերազմ չի լինելու որտեւ լայնամասշտաբ պատերազմը որևէ մեկին ձեռնատու չի այսօր էլ համոզված եմ որ այդ լայնամասշտաբի հնարավորությունը եթե մենք չտանք պարափոխ չստեղծենք ու այդ պարափոխը չստեղծենք ադրբեջանական ռուսական ջրաղացին ջուր լցնելով ու ներսից ղարսի դարպասները չբացենք չի լինելու չի լինելու Նույնիսկ եթե բացենք էլ այսօրվա աշխարհը մի քիչ ուրիշ է, թույլ չի տալու։ Ուղղակի այսօրվա աշխարհի հետ համահունչ է քայլել պետք, եւ նրանց ասասներին էլ երբեմն ականջալու լինել է պետք։ Որտեւ ամեն ինչ չի որ միայն մեր կամքով է ու մեր ցանկությամբ է տեղի ունենում։ Ինչ վերաբերվում է նրան, որ Ալիևը պայմաններ է դնում եւ այլը եւ այլը։ Իսկ մենք փլուզում ենք առաջնագիծը։ Իսկ մենք փլուզում ենք։ Նախ ասեմ, որ Ալիևը ապրիլի 3-ին Միացյալ Նահանգների պետքարտուղար Բայդենի հետ խոսելուց այդ պայմաններ դնող Ալիևը ասաց, որ ինքը հավատարիմ է Աստանայի Ալմատայի համաձայնագրին եւ 1991 թվին եւ հավատարիմ է Պրահայում իր դրած ստորագրությանը։ Ասաց, չէ՞։ Իսկ դա նշանակում է, որ ես այդ ռուսական հարթակ մեկ էլ մյուս Պուտինի մոտ բան որ գնում գալիս եմ, այդ ամեն ինչը հետ։ Ես ուզում եմ ԵՄ-ի մաս լինել, ես ուզում եմ արևմուտքի մաս լինել։ Իհարկե Ալիևը հիմա խաղության փաստաթուղ չի ստորագրելու։ Ինքը բազմաթիվ պատճառներ է բռնելու։ Ու սահմանազատումը, որ սկսենք էլ իրենց թվում է կամ ում է ով է կասկածում, որ Ալիևը, ասենք ջերմուկի կամ սոտքի կամ սև լճի դիրքերից չի իջնելու հիմին։ Ինքը Այդ թողելու է նույնիսկ եթե սահմանազատումը սկսենք, փոխադարձ վստահություններ լինի, այդ թողելու է հետո, դրա համար էլ ինքը իր հարցազրույցում ասում է, մեջ ժամանակի հարց է։ Իսկ ինչի է ինքն այդպես անում։ Որովհետև ինքն էլ, իր ընկեր Պուտինն էլ, Թուրքիայի նախագահ Էրդողանն էլ, չգիտեմ, Չինաստանի նախագահներ ներառյալ, տո Իսրայելի Նաթանյահուն էլ, հույսերը մի բանի վրա են դրել։ Որ Միացյալ Նահանգներում իշխանության կգա Թրամփը, Ուկրաինայում էլ Ռուսաստանը կհաղթի։ Այս սրա վրա են դրել։ Այս համատեքստից հետո է, որ իրենք որոշումներ կանեն ու քայլեր կկատարեն։ Այստեղ է այդ մարդկանց հաշվարկը։ Ինչ վերաբերվում է նրան, թե առաջնագիծ է քանդվում կամ առաջնագիծ է խզվում, չենք ստանալու անվտանգային ռիսկերի նվազեցում, ինչը խոստանում է Հայաստանի կառավարը։ Ես այդ հարցին պատասխանեցի։ Այս գործընթաց այլ ընտրանք չունի։ Եթե այս գործընթացին, այս գործընթացը, չգիտեմ, չասեմ Հայաստանի իշխանությունները, որ չլնի, որ իրենց են գովում։ Ասեմ, որ արտաքին քաղաքական ուժերը ներառյալ այդ Բլինկենի զանգով, եթե չմիջամտեին այս գործընթացին, այս գործընթացը ռազմական լուծում ունենալուց չեր տեղափոխվի սահմանազատման գործընթաց, որտեղ Ալիևն ասում էր, այստեղ սահմանազատման խնդիր չկա, այս մեր գյուղերն է, դուք ճանաչել եք, մենք ճանաչել ենք, մենք մեր գյուղերը ուզում ենք, մենք գալու ենք, այդ վերցնենք։ Մենք տալիս ենք այդ պատրվակը, որ ինքն անի։ Ալիևը այսօր ասում է, այ անկլավները, դրանք շատ բարդ խնդիր են, ու դրանք պիտի նայվի սահմանազատման գործընթացքով։ Իսկ այդ մարդիկ թող հիշեն, որ մի տարի թե ներեգություն 2 տարի առաջ, չէ, մի տարի առաջ։ Մի տարի առաջ հենց այս ժամանակները Ադրբեջանը ծրագիր էր մտածել Հայաստանի Հանրապետության մի անկլավ անունը չտան, որ ոչ անկլավ դարձնել, հետևից մտնել ու այդ ամեն ինչը վերցնել, դարձնել ոչ անկլավ։ Ու տարբերակն էդ էր, որ դուք Լեռնային Ղարաբաղը մտակ Լաչինով անկլավեր դարձրեցիք ոչ անկլավ։ Հիմա էլ ես եմ իմ անկլավը դարձնում ոչ անկլավ։ Տեսնեմ աշխարհն ինչ է ասելու։ Ես իմ անկլավի համար կյանքի ուղի են բացում։ Ու այդ ինչի տեղի չունեցավ։ Այդ մարդիկ շատ լավ գիտեն, թե ինչի, ոչ թե Հայաստանի բանակն այնքան հզոր էր, ոչ թե Հայաստանի իշխանությունները ճիշտ, չնաճիշտ քաղաքականություն, եթե չվարեին, արևմուտքը չեր օգնի դրանում։ Այդ ժողովրդավարությունն էր նաև այսօրվա Հայաստանի։ Եվ դա տեղի չունեցավ։ Ու այսօր Ադրբեջանը չի ասում, որ անկլավը գալու եմ, հետևից մտնեմ ու դարձնեմ ոչ անկլավ, ասում է, այդ սահմանազատման գործընթացի խնդիր է։ Այսինքն, իմ կարծիքով հենց չի, որ այս տարածաշրջանում խնդիրները որոշում է Ալիևը, բացարձակ այդպես չի։
Այս տարածաշրջանում խնդիրները չի էլ որոշում Նիկոլ Փաշինյանը, դա էլ այդպես չի։ Այս տարածաշրջանում շատ ավելի մեծ խաղ է։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ճիշտ գործընկեր են ընտրում եւ խաղին ճիշտ են մոտենում, պատերազմը հետաձգվում է։ Եթե ճիշտ գործընկեր չեն ընտրում կամ գործընկերոջ ասածը բանի տեղ չեն դնում, ասում ենք չկա տես բան, մենք մի անգամ արդեն տեսել ենք, մենք այս խնդիրը ուժով ենք լուծելու։ Այս դեպքում ասեն գործընկերն էլ իր ձեռքերը լվանում է, թողնում է կանգնում է մի կողմ ու խնդիրը ուժով լուծելու դեպքում, այնպես ինչպես Լեռնային Ղարաբաղում չլսեցին ու չգնացին Սոֆիա բանակցությունների ստացան տեղահանում, նույն բանն են ստանում։ Այս խնդիրը սրանում է։ Ու այն մարդիկ, ովքեր այդ ասում են, երբ որևէ կերպ չեն տարբերվում այն քաղաքական ուժերից, ովքեր Լեռնային Ղարաբաղում ասում են, այն որ Արայք Հարությունյանը հեռանա իշխանությունից, խնդիրները կլուծվեն։ Իշխանապողության գնալը Հայաստանում բերելու է Հայաստանի Հանրապետության Հանրապետությունում խնդիրների այնպիսի լուծման, ինչպիսին բերեց Լեռնային Ղարաբաղում։ Եվ գործող անձինք ու նման կոչեր անողները էլի նույն մարդիկ են նույն հարթության մեջ։ Այս անգամ տեսանելի է, այս անգամ բանավիճելու թեմա չի։ Հիմա տեսեք, դուք ասեցիք Տավուշում տեղի ունեցող գործընթացի այլ ընտրանքը պատերազմն է, Հայաստանի իշխանությունային քննադատող ԱԺ ընդդիմությունը հիմնականում, ինչպես նաև հոգևորականները տարբեր այսպես բառապաշար օգտագործելով մեղադրելով անգամ ընդհուպ հող հանձնելու դավաճանության մեջ, այդ ձեզ էլ կասեմ, պարոն Սարգսյան փաստորեն, դուք աջակցում եք այս ազգակործան ծրագրին եւ չեք ուզում, որ մեր հայրենի 4 գյուղերը մնան մեր վերահսկողության տակ։ Փաստորեն դուք եք հոխանձնող։ Նախ ասեմ, որ արդեն երկար ժամանակ է ես ինձ պատասխանատու եմ զգում մենակ իմ խղճի առաջ։ Այդ վախեցնում եք պատերազմով, ինչպես Փաշինյանը վախեցնում ոսկե բարում մարդկանց։ Ես լուծումներ եմ առաջարկում պատերազմից խուսափելու։ Ես օրինակներ եմ բերում դրանք հիմնավորելու։ Ի տարբերություն այն մարդկանց, ովքեր օրինակներ չեն բերում կամ իրենց օրինակները վերաբերվում են շվեդներին, ֆիններին կամ 100 տարվա առաջվա օրինակների, ես պարզ կար ժամանակի օրինակ եմ բերում։ Ասում եմ, որ եթե ես 50%-ի վստահություն ունենայի, որ այսօր մենք մեր պետությամբ եւ բանակով, սեփական ուժերով կարող են գնալ կանգնել ու այդ տարածքները իջ չվերադարձնելու, այդ մեզ կհաջողի, թեկուզ զոհերի մեծ թվով զոհերի գնով։ Ես կգնամ, տանս եղաչորերը կքչփորեմ, այն հնից մնացած զինվորական շորերը կհանեմ, կհակնեմ, ընկերներիս էլ կասեմ, տղեք վեր են կենում, գնում ենք Տավուշ։ Բայց ես այդ 50%-ի հույսը չունեմ, ինչի՞։ Որովհետև Հայաստանի բնակչությունը իր թվով 3 անգամ պակաս է Ադրբեջանի բնակչությունից, իսկ Հայաստանի սպառազինությունը, բանակը 4.5 անգամ զիջում է ադրբեջանականին։ Այս պարագայում, մանավան պատերազմից այսքան կարճ ժամանակ հետո, նման սխրանք գործելը անհնարին է ու չափից ավել ռիսկային է։ Մենք հիմա պիտի պաշտպանվենք, առաջինը պիտի պաշտպանվենք քաղաքական տարբերակներով, դիվանագիտական դաշտում։ Ադրբեջանը մեծ-մեծ խոսելու, պայմաններ դնելու հնարավորություն ստացավ 26 տարի հետո։ Վստահեցնում եմ ձեզ, որ մեզ շատ ավելի կարճ ժամանակ է պետք։ Ալիևը այդ հասկանում է, այստեղի վերլուծաբանները չեն հասկանում, կամ քաղաքական այրերը, կամ խորհրդարանական ընդդիմությունը, որ 100% երաշխիք կլինի սահմանային որևէ կետում կրակոցներ չունենալու մի պարագայում։ Եթե Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները կմտնեն այնպիսի համամասնություն, ինչպիսին ասենք Թուրքիա-Հունաստանն է, այդ դեպքում ոչ մեկ չի ուխորտա։ Իմ օրինակը սա է։ Ես ասում եմ, որ մեր ժամանակ է պետք ոչ թե հիմի գնալ կռվի, այլ հիմի այդ կռվից խուսափել, չգիտեմ, նշաձող տնկելով, վրան գրելով, ինչ անելով, բայց խուսափել։ Ադրբեջանը շատ ավելի նվաստացուցիչ իրավիճակների է գնացել։ 7 շրջան է կորցրել Լեռնային Ղարաբաղի մասին խոսք չկար, ու դրանից հետո ինքը փաստաթուղթ է ստորագրել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարի հետ, զինադադարի,
համաձայնվել է Մինսկի խմբի ձևավորման, որի մեջ չկա Թուրքիա, եւ որում էլ այն ժամանակ Ռուսաստանը Հայաստանի դաշնակից էր։ Ու Ադրբեջանի ժողովուրդը Հեյդար Ալիևից հրաժարական չի պահանջել, փողոցում ցույցեր չի արել։ Մենք գիշեր չերեք այնտեղ չայինք խմել։ Ատամները կրտճվացնելով ուժեղացել է։ Ու այսօր մեծ-մեծ խոսում է, ու այդ մեծ-մեծ խոսելը ինքը վաստակել է։ Մենք առաջարկում ենք վաստակենք մեծ-մեծ խոսելու իրավունքը, ոչ թե տարբեր ստուդիաներում մեծ-մեծ խոսենք։ Այի առաջարկն էս է։ Իսկ ընդհանուր առմամբ ես իսկապես պատասխանատու եմ մենակ իմ խղճի առաջ ու ասու առաջ, ինչ կասեն, ինչ չեն ասի։ Վաղուց անցել եմ այդ։ Ես կուսակցություն չեմ ստեղծում։ Ես ստեղծել եմ կուսակցությունում, որին որում սերնդափոխություն եմ արել եւ որը սերնդափոխությունից հետո հաջողություն եմ ունեցել։ Ես այդ կուսակցությունում ինձնից հետո բազմաթիվ մարդիկ ունեմ, որոնք եթե վաղը ես չլինեմ, շարունակելու են։ Եվ ընդհանրապես իմ խնդիրը հանրապետություն կուսակցությունը դաշնակցություն սարքելու չի, որ 120 տարեկան դառնա։ Ես նման խնդիր չեմ դրել։ Բացարձակապես ու իմ զրույցները չի վերաբերվում իմ անձին, իմ տեղին կամ բոլորից խելոք Երևանում։ Ես մաքսիմալ աշխատում եմ անկեղծ լինել այս ժողովրդի հետ։ Իմ ժողովրդի հետ ուզում եմ մաքսիմալ անկեղծ լինել։ Մեզ ճիշտ հետևություն է անել պետք։ Մեզ այս պարագայում ներքին խշդշությունը կբացի մեր դարպասները, կբացի այդ մեր դարպասները Վանում, կբացի այդ մեր դարպասները Ղարսում, կբացի մեր դարպասները Ստեփանակերտում, Շուշիում։ Այս ներքին խշդշություններն են մեր ցեղասպանության, մեր կորուստների պատճառն եղել։ Մեղավորը մենք ենք, թուրքն ու քուրդը մեղավոր չի։ Իսկ Տավուշի այդ ժամանակից 3 հիմնականում գյուղերի բնակիչների դուք լսում եք, օբյեկտիվ չեն արդյոք նրանց բարձրացած մտահոգությունները իրենց անվտանգության մասով, եկեք ընդունենք, եթե մարդը սովոր է, որ ադրբեջանցները գտնվում են 4-5 կիլոմետրի վրա եւ այսինքն ինքը ունի անվտանգության որոշակի պաշար, հիմա գալու է 50-100 մետր կամ 1 կիլոմետր կամ 500 մետրի վրա նա ադրբեջանցին կանգնելու է, գիտեք, ցավը երևի թե այն է, որ կոնֆլիկտի այս 30-ամյա մի բան էլ ավելի ընթացքում անվստահությունը այնքան է խորացել, որ դժվար է, հա, այսինքն այդ միջավայրի վերափոխմանը հարմարվել մարդուն, հա, որովհետև ունեցել ենք Ռամիլ Սաֆարովի դեպ, երբ որ, հա, չպատմեմ, կամ պատերազմական հանցագործություններ, այդ պատկերները դեռ մարդկանց հիշողությունների մեջ են, այսինքն մարդիկ շատ հաճախ դժվար են ըմբռնում, որ այդքան մոտ հեռավորության վրա են ապրելու, այլ չասած, եթե օրինակ նույն Խերիմլի, եթե չեմ սխալվում, այդ գյուղը վերաբնակեցվի, բավականին մոտենում է մեր գյուղերից մեկին, ինչպես Նիկոլ Փաշնյանը ասում, շատ հաճախ գյուղերը իրար մեջ են եղել, իրար կպած, հա, այսինքն սա մի հարթություն է, պարոն Սարգսյան, որի հետ չեն կարող չհարաբերվել, անկախ այդ քաղաքական խնդիրներից, որ առաջ են քաշվում։ Ինչ ենք առաջարկում։ Ինչ անել։ Արդյոք պետությունը երաշխիքներ տալիս է, չէ՞։ Տեսեք, երևի ամենակարևոր հարցը, մարդիկ ունենալու են անվտանգություն, թե չէ։ Իսկ այդ հարցը երևի թե պետությանն է բերել։ Գիտեք, ուզում ենք մենք, թե չենք ուզում, Ադրբեջանը մեր հարևանն է։ Նույնիսկ Բաքերում կամ բազմապնական շենքերում ունենում ենք լավ հարևաններ, ունենում ենք վատ հարևաններ, բայց մենք չենք կարող այդ մարդկանց ստիպել, ասել ձեր տունը վաճառեք, թողեք գնացեք այստեղից, կամ ուժ գործադրելով ճնշել իրենց, չնայած մեր պատմության ընթացքում բազմաթիվ անգամներ այդ խնդիրները լուծվել են ուժով, ու հիմի փորձ է արվում, գոնե փորձ է արվում այդ խնդիրները լուծել առանց ուժի, ու փորձել փոխադարձ վստ, այսինքն ելքը մեր ու Ադրբեջանի միջև լուծման ելքը ոչ թե որևէ մեկից լուսին տեղափոխելն է, տեղափոխվելն է, այլ փորձել փոխադարձ վստահության հնարավորություններ գտնել եւ ապրել հարևանության պայմաններում։ Տավուշի բնակչության մի որոշակի շրջանակների հետ, մեկից 3 մարդու հետ հեռախոսային շփումներ ունեմ,
Բնականաբար այդ մարդիկ իմ գաղափարակիցներն են եւ իրենց ներկայացած որոշակի առումով սուբյեկտիվ է։ Բայց այնտեղ էլ մարդիկ Երևանի նման բաժանված են երկու մասի։ Մի մասը մի մասին համարում է դավաճաններ, մյուս մասը գտնում է, որ խնդիրը ինչ որ կերպ լուծել է պետք, ու այս լուծումը ավելի լավ է, քան իրենք ասեն, չէ, համաձայն չենք, ուրեմն կին երեխեք հավաքվեք, նստեք մեքենան, գնացեք ապահով տեղ, դիլիջան բանման, մենք հեսա զենքերը վերցնում ենք, դնում ենք տան լուսամուտներին ու պաշտպանելու ենք մեր տունը։ Շատ քիչ մարդիկ կան նախ, որ պատրաստ են այդ զենքը վերցնել, նստեն լուսամուտներին, պաշտպանել այդ տունը։ Եվ ես վստահ եմ, որ այդ խոսողների մեծ մասը ասելու են, իրենք գնալու են ու այդ պատերազմը թողեն 18-20 տարեկան երեխեքի ուսերին։ Հետ այդպես տեսել ենք արդեն մի անգամ։ Երկրորդ, ես նաև շփվում եմ Տաուշին լավ բարեկամներից, ասենք հաղվելուցաբաններ, Ստեփան Գրիգորյան, ներեգություն, Ստեփան Գրիգորյանն էլ է իմ լավ ընկերը, Ստյոպա Սաֆարյանի հետ, այո, չնայած Ստեփան Գրիգորյանն էլ է իմ շատ լավ ընկերը, նաև Ստյոպա Սաֆարյանն էլ է իմ շատ լավ ընկերը, ես հետևում եմ Ստյոպա Սաֆարյանի գործնեությանը, գիտեմ մոտեցումները եւ համարում եմ այդ մոտեցումները այս պարագայում ամենաճշգրիտը։ Իմ օրինակով ես կարող եմ ասել հետեւյալը, որ երազքում ես շատ ընկերներ ունեմ, ընտանիքներ ունեմ, որոնք հենց սահմանին կպած են իրենց տները, մենք էլ են գնում այնտեղ ծնունդ, կնունքի եւ այլնի, եւ հեռավորությունը մի կիլոմետրից էլ պակաս է, Ադրբեջանի դրոշն ու դիրքը, մեր դրոշն ու դիրքը համարյա իրարից մի կիլոմետր հեռավորության վրա է, եւ քանի որ երազքում այդ արդեն շատ երկար տարիներ է, այդ այդպես է 30 տարից ավել, շատ սովորական է մարդիկ որևէ կերպ, ասենք, ոչ այգիները մշակելուց, ոչ այլից, այդ ծիրանանոցներից, որևէ խնդիր չեն տեսնում, այսինքն ընդհանուր պրակտիկայի մեջ այդ հնարավոր տարբերակ է։ Ավելին, ես չեմ հիշում վերջին գոնե 8-9 տարում, որը ամիս, որ ոսկեպարի ուղությամբ հերահար ինքնաձիգներով կրակած չլինեին, ինչ որ դարպասներ կամ տանիքներ ծակած չլինեին, հիմի ասենք ինքը կրակել է այդ 3 կիլոմետրից, թե կրակելու է 1 կիլոմետրից, եթե կրակելու է, կրակելու է, իսկ եթե չի կրակելու, այդտեղ կանգնելու են սահմանապահները, իրենք իմանալու են, սա իրենց սահմանն է, մենք իմանալու ենք մեր սահմանն է, քաղաքական առումով դա լրացուցիչ երաշխիք է տալիս միանշանակ, որովհետև այդ լրացուցիչ երաշխիքը մեր համար ապահովել են արևմտյան մեր գործընկերները, որ նման փաստաթուղթ լինի։ Բայց չի բացառում։ Գիտեք, ես նորից եմ ասում, կբացառենք այն պարագայում, երբ որ մեր ու Ադրբեջան հարաբերությունները կլինեն Թուրքիա-Հունաստան հարաբերությունների մակարդակին գոնե։ Հիմնական երաշխավորը ինչ ուզում է կարեք, Հայաստանի Հանրապետության պետության պոտենցիալի զորացումն է եւ հայկական բանակի կայացումը։ Քանի սա չկա, որևէ մեկը, որևէ բան, որևէ տեղում երաշխավորել չի կարող։ Բայց կա մի հանգամանք, որը երաշխիք է տալիս։ Այդ հանգամանքը հետեւյալն է, որ աշխարը պետություններին ճանաչում է իրենց ընդունված սահմաններով։ Հայաստանին ու Ադրբեջանին աշխարը ճանաչել է 91 թվականին եւ ճանաչել է Սովետական Միության փլուզումից հետո Ալմատայի հռչակագրով ընդունված պետական սահմաններով։ Սա է խնդիրը։ Ու այս սահմանները, եթե անձեռնմխելի են Ուկրաինայի պարագայում ու դատապարտում են ու պատժամիջոցներ են կիրառում Վլադիմիր Պուտինի վրա, այդ կկիրառեն նաև Իլհամ Ալիևի վրա, ու որ Իլհամ Ալիևը այսքան ժամանակ երկաթե բռունցքով չի մտել, չգիտեմ, Արարատը չհանելու համար ինքնահրկիզման փաստեր չի արել, դրա պատճառը դա է, որտեւ ինքը վախենում է այդ պատժամիջոցներից, եւ դա է պատճառը, որ ինքն ուզում է արևմուտքի հետ ընդհանուր գիծը պահած ունենալ, որտեւ ինքը չգիտի Թրամփը կընտրվի թե չէ, ինքը չգիտի Ուկրաինայում Ռուսաստանը հաջողություն կունենա թե չէ, այդ դրա համար ինքը այս գիծը պահում է ու լրացուցիչ պայմաններ է դնում, ոչ ավելին։ Մեր խնդիրն է խուսափել որևէ պատրվակ տալուց, որով Ադրբեջանը միջազգային մեր գործընկերներին, մասնավորապես ԱՄՆ-ին, Բլինկենին կամ եվրոպական մեր ընկերներին, Բարոզոին, Շարլ Միշելին, կասի տեսեք, հայրը, իրենք սկսեցին։ Ինչ են այդքան բողոքում։
Այստեղ կանգնած, ասենք, եվրոդիտորդներից, որովհետև նրանք ճիշտն ասում են, ու իրենք չեն կարողանում ասել, որ հայերը սկսեցին պրովոկացիաները։ Հիմա այդ գյուղերում հայկական ուժերը ուզում են պրովոկացիա անել, որ Ալիևն ասի, այդ եվրոդիտորդը լինի, չլինի, իրենք են թուղթը ստորագրել են, հայերը պրովոկացիա են սկսել։ Այս ամբողջ գործընթացը ինչ արվում է, տանելու է դրան, հայրենասիրական մղումներով է, թե գաղափարափիլիսոփայական ու չգիտեմ քաղաքագիտական, այս տանում է դրան, ակնհայտ տանում է դրան, որ Ալիևը ասի, տեսեք պատրվակ, իրենք սկսեցին, ես ստիպված էի, ես ասում եմ, պետք չէ ստիպել, սկսել, ես ասում եմ, հայ վերջի խելքը, պետք է սկսել այն ժամանակ, երբ որ դու կարող ես, այսօր վստահ ես, որ կարող ես։ Իսկ Ռուսաստանը թույլ կտա Ադրբեջանին կառուցողականության հիմքով շարունակել Հայաստանի հետ շփումները, ինչպես նշեցի, Պուտինի հետ հանդիպումից հետո Իլհամ Ալիևը այս նախապայմանները առաջադրում, երևի գլխավոր հարց է խաղաղության պայմանագիր կնքել, որովհետև դա աքսիոմա է, եթե չկա այստեղ կոնֆլիկտ հայ-ադրբեջանական, եթե հայերն ու ադրբեջանցիները իրար չեն սպանում, մորթում, արյուն հեղում, Ռուսաստանը ավելորդ է դառնում, հա, դե քանի որ պետք է, որ ինքը ավելորդ չդառնա և շարունակի տարածքում մնալ, պետք է շարունակեն մորթել ես սպանել, իսկ դրա համար անհրաժեշտ է, որ պայմանագիր չկնքվի և կոնֆլիկտը շարունակվի։ Պետք է նայել ես պարագայում ինչ ազդեցություն, ինչ հեղինակություն և ինչ պոտենցիալ ունի Ռուսաստանը։ Իմ կարծիքով մենք գերագնահատում ենք այսօրվա Ռուսաստանի չափանիշները, այդ Ռուսաստանի չափում ենք նախկին Ռուսաստանի կամ սովետական միության չափանիշներով, որի 1/3-ից պակաս է անգամ այսօրվա Ռուսաստանը։ Այսինքն Ադրբեջանի նախագահը Ռուսաստանի նախագահին ասաց, որ ձեր զորքերը այդտեղ արդեն իմ երկրում մնալը անիմաստ է, գնացեք։ Ռուսաստանի նախագահը չէր կարող որևէ բան ասել, բացի մեղմ ասած, այդտեղից ռադը քաշելուց, որին էլ չգիտես ինչի դեմ են, այսօրվա Հայաստանի 5-րդ շարասյունը, չգիտեմ, Լեռնային Ղարաբաղից եկած բնակի, դուք այդ ռուսների ներկայությամբ ձեզ վտարել են, դուք այսօր մտահոգություն եք հայտնում, որ այդ ռուսներն այնտեղից դուրս են գալիս, թե չէ այդ ռուսները այնտեղ եսիմ ինչ էին անելու, թե չէ ձեր տները ձեր դուրս գալուց հետո ով էր թալանում, կամ ձեր մեքենաները օգնելու համար ով էր ձեզանից 1-10 բենզինի փող վերցնում։ Ես զարմանում եմ սրա վրա, ես զարմանում եմ մեր ժողովրդի Ռուսաստանի հանդեպ ունեցած, ասենք մեր ժողովրդի որոշակի հատվածի Ռուսաստանի ունեցած պատկառանքի վրա։ Այսօր Ռուսաստանը ոչ մի բան է, ինքը չի կարող Ալիևին որևէ բան պարտադրել, ինքը Ալիևին իր աջակցությունն ու օգնությունն է առաջարկում, և դա առաջարկում է հիբրիդային պատերազմի, քաղաքական պատերազմի, իր լրատվամիջոցների, իր Մարիա Զախարովաների, Լավրովների օգտագործման միջոցով։ Ասում է, ի՞նչ է պետք, որ Մարիա Զախարովան ասի, Իլհամ Հեյդարովիչ ջան, նա էլ ասում է, թե ասի, որ Նիկոլը, ասենք, Զելենսկու նման, չգիտեմ, թմրամոլ է ու եսիմինչ։ Մոտավորապես այս կարգի փոխհարաբերություն, Ռուսաստանը խնդրում է Ադրբեջանին ի՞նչ անել, որ Հայաստանը նեղվի։ Ալիևն էլ էս ամեն ինչը հաշվարկում է, Ալիևը ասում է, ես Ռուսաստանի հետ լավ ռազմական հարաբերություններ եմ կարողացել ստեղծել, բայց իմ բարեկամը Թուրքիան է, ես նաև աշխարհի հետ եմ շփվում, ես էներգետիկ խնդիրներ ունեմ, հեսա աշխարհը իմ մոտ գլոբալ տակացման համաժողով է անելու, Ալիևը մանյովրում է, ու այդ դաշտում կյանքում չի փորձելու ամբողջությամբ նստել Ռուսաստանին, ինքը հետանում է, որ իրեն նորից Բլինկենը զանգի, կամ չգիտեմ, Բրիտանիայից Սունակը զանգի, ասինգեր, դու փոխում ես, թե մնում ես, վերջի վերջո այս նոյեմբերի 3-ի հայտարարություն, ապրիլի 3-ի հեռախոսը զանգից հետո, որ Ալիևն ասաց, որ գիտեք, մենք հասկանում ենք, որ ինչ էլ ասեն, միևնույն է, այդ եռյակի հանդիպումը Ադրբեջանի դեմ է, անգամ 3, երբ որ ինքը չինացիների ներկայությամբ ասում է, որ մենք ուզում ենք, որ ռուսներն ուղեկցեն, բայց Չինաստանի ներկայությամբ ինքը պիտի ասի, որ ինքը վստահում է Չինաստանին, վստահում է Ռուսաստանին, Բելարուսին, Կուբային, ու չի ասելու, որ Բլինկենին ասել է Պրահան ու Ալմատին, ինքը հետ պիտի ասի, ինքը բոլոր դաշտերում պիտի խաղա, դա Ալիևի քաղաքական փորձառության ու քաղաքական գործնեայության բովանդակությունն է, բոլորը գիտեն, դրանով ինքը նմանվում է նաև Էրդողանին,
Բայց մեր ժողովրդն ասում է իմաստուն աղվեսը թալակն է ընկնում։ Ու Ալիևը այդ թալակն ընկել է, դրա համար ինքը երեք էլ ասում է, որ նման բան, որ Եվրոպան ու Միացյալ Նահանգները այդ կարգի հանդիպում անեն, Ուկրաինայի, անգամ Վրաստանի հետ չի եղել, Հայաստանի հետ անում են։ Ինչի է ասում։ Որտեւ իրեն ուղիղ ասել են, ընկեր, մենք միշտ նայել ենք, որ Միջին Ասիայից եւ հեռավոր Ճապոնիայից եւ Ասիայի այլ եզրային կետերից ուղիները կարող են շրջանցել Ռուսաստանը ու գալ դեպի Եվրոպա Ադրբեջանով։ Եվ մենք այս ուղությամբ ներդրումներ ունենք, մենք այս ուղությամբ ծրագրեր ունենք։ Եվ մենք այս ուղությամբ Ադրբեջանին համարում ենք մեր գործընկերը ու մեր պլան ան է Ադրբեջանը, որ մտնի Վրաստան, Ադրբեջան, հետո Վրաստան, հետո Սևծովով գնա դեպի Եվրոպա։ Բայց եթե դու Ադրբեջանը դարձնում ես Բելարուս, դառնում ես Ռուսաստան, գնում ես ամբողջական Ռուսաստանի հովանուտակ, այդ դեպքում այդ ճանապարհները քեզնով չեն կարող գնալ։ Ու մենք պլան Բ ունենք, ու այդ պլան Բ-ն Իրանն էր։ Ու Ալիևն էլ ասաց, չէ, ես Պրահյան համաձայնությունից չեմ հրաժարվում։ Երեք, Ալիևը նորից նույն բանն ասաց, ես չեմ պատրաստվում Եվրասիական տնտեսական միություն մտնել։ Ես չեմ պատրաստվում։ Ես այնտեղ ունեմ բարեկամներ, բացի Հայաստանից, բայց չեմ պատրաստվում։ Այսինքն, Ալիևի վրա մեծ ազդեցություն ունի Արևմուտքը, Բլինկենը, անգամ Մակրոնը, ում ինքը թշնամի է համարում, Շոլցը, Շառլ Միշելը։ Ալիևի վրա զրո ազդեցություն ունի Պուտինը։ Պուտինը Ալիևին օժանդակություն է առաջարկում։ Այսօրվա Ռուսաստանը ազդեցություն չունի։ Այսօրվա Ռուսաստանը աջուձախ փորձում է իր օժանդակությունն առաջարկել, որ իրեն իր հետ հաշվի նստեն, իրեն չմոռանան, իրեն փորձեն ընդհանուր խաղի մեջ պահել, որտեվ Ռուսաստանն էլ խաղից դուրս է մնում, Ադրբեջանի նման։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Արամ Սարգսյանին։